Սև արկղ հեռուստասերիալում նա նեն գնաց Միքայլի, որին նույնիսկ ամենահարազատ մարդը չէր գնա։ Նա որոշեց դոնոր դառնալ Մաշի համար։ Հանձնեց անալիզներ ու պարզվեց, որ նրա տվյալները համապատասխանում են, և նա կարող է դոնոր հանդիսանալ։ Նանեն մարտական է տրամադրված և ցանկանում է փրկել Մաշի կյանքը, սակայն դրոն մտածում է, որ Նանեն էմոցիաների տակ է, և երբ հասկանա, թե ինչ է անում, մի անգամից կզղչա։ Նա առանձնանում է Նանեի հետ և փորձում նրան համոզել, որ հետ կանգնի այդ քայլից։ Ասում է, որ իր համար նույնքան կարևոր է նրա կյանքը, որքան Մաշինը։ Սակայն Նանեն պատասխանում է, որ ինքը շատ լավ հասկանում է, թե ինչ է անում, և գիտակցում է իր քայլի լրջությունը։ Այս ամենի հետ մեկտեղ շոկի մեջ է նաև բժշկուհին, ով զարմանքից ապշել է, քանի որ հազարից մի դեպքում է լինում նման զուգադիպություն, որ համապատասխանեն տվյալները, սակայն մեր TV-ի հավատարիմ հետևորդները կհիշեն մեր տեսանյութերից մեկը, որտեղ մենք խոսում էինք Մաշի կենսաբանական հոր մասին, և որպես հավանական տարբերակ նշում էինք, որ Մաշի հայրը կարող է լինել Նանեի եղբայրը, Մուշեղը, ու այսուհետ արդեն կասկած չի մնում, որ դա հենց այդպես է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Նանեն կարող է Մաշի համար երիկամի դոնոր դառնալ, քանի որ Նանեն Մաշի հորաքույրն է։ Այսպիսով շատ հետաքրքիր հանգուցալուծում ունեցավ ստեղծված իրավիճակը։ Նանեի այս մեծահոգի քայլից հետո դրոն երևի չի դիմանա ու կների Նանեին, նրանք կհաշտվեն և կամուսնանան։ Իսկ Սիրանուշ Միխայլովնան հավանաբար լսում է Մարգոյի ու Ծյուշի խոսակցությունը և իմանում, որ Ծյուշն է սպանել Ալլային։ Այսքանից հետո դեռ հարց է, նա Ծյուշին իր ունեցվածքից ինչ-որ բան կտա, թե ոչ։ Չնայած, եթե որոշել է անդաստիարակ Էվային փոխանցել իր ժառանգության մի մասը, ապա Ծյուշին էլ պետք է տա։ Հարգելի հետևորդներ, արդյոք վիրահատությունից հետո դրոն կների Նանեին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։